de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Հրդեհի և 39-ամյա պահեստազորային Արթուր Գրիգորյանի մահվան դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել սպանության հոդվածով։ Ավելի վաղ հաղորդել էինք, որ մարտական դիրքի կացարանին կից տեղադրված տնակում դեռևս չպարզված հանգամանքներում բռնկված հրդեհի հետևանքով մահացել է պահեստազորային 39-ամյա Արթուր Վարուժանի Գրիգորյանը։ Քնչական կոմիտեն քրեական վարույթ է հարուցել դեպքի կապակցությամբ։ Հունվարի 25-ին ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնեց, որ Արինջ գյուղի Մհեր Մկրտչյան 7-րդ փողոցի բոլոր դիտահորերի կապարիչները գողացել են։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Կոտայքի բաժին, որտեղից էլ դեպքի վայր մեկնեց օպերատիվ խումբ։ Դեպքի Արթիվ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Կոտայքի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվեց, որ նշված հանցանքը կատարել է նույն գյուղի բնակիչ 44-ամյա մի տղամարդ, որն իր մեքենայով էլ գողոնը տեղափոխել էր։ Փետրվարի 5-ի կեսօրին նշված հանցանքը կատարելու անմիջականորեն ծակած հիմնավոր կասկածի առկայության հիմքով նա ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Կոտայքի բաժին, որտեղ էլ խոստովանեց արարքը։ Այսօր փետրվարի 7-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 10:50-ի սահմաններում ազանգ է ստացվել, որ Վարդաշեն 6-րդ փողոցում գտնվող Երևանի համար 9 արհեստագործական պետական ուսումնարանում հրդեհ է բռնկվել։ Հրդեհը բռնկվել է ուսումնական հաստատության 3-րդ հարկի քիմիայի դասասենյակում։ Ուսանողները տարհանվել են։ Հրդեհի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Այսօր ժամը 14-ի սահմաններում Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում հաշվառված ավտոբուսը Սեբաստիա փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել է երկու ավտոմեքենայի, ապա հսկայական փոսի հողաթմբին։ Վթարի հետևանքով 4 մարդ տեղափոխվել է Երևանի տարբեր հիվանդանոցներ։ Նախնական տվյալներով վթարի պատճառը եղել է թիվ 67 երթուղու ավտոբուսի արգելակների հետ կապված խնդիրը։ Ավտոբուսի վարորդը տեղում ենթարկվել է սթափության փորձաքննության, եղել է սթափ։ Փետրվարի 6-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 12:30-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը կանչով մեկնել է Արեշ հյուրանոցային համալիր, որտեղ սենյակներից մեկում հայտնաբերվել են դիեր։ Ոստիկաններն ու պարեկները նշված հյուրանոցային համալիրի սենյակներից մեկում հայտնաբերել են Արագածոտնի մարզի 32-ամյա բնակչի և Սյունիքի մարզի 35-ամյա բնակչուհու դիերը։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ երի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Չեխովի անվան թիվ 55 դպրոցի 8-րդ դասարանի աշակերտների միջև վեճն ավարտվել է երեխաներից մեկի գլխի վնասվածքով, հիվանդանոցում հայտնվելով։ Տղաներից մեկը հրել է մյուսին, ինչի հետևանքով վերջինը դիպել է պատին և հարված ստացել գլխի շրջանում։ Դպրոցից շտապօգնություն են կանչել, ինչի արդյունքում ոստիկանությունն է տեղեկացել դեպքի մասին։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները հունվարի 31-ին օպերատիվ տեղեկություն էին ստացել Գեղակերտ գյուղի մի բնակիչ տանը տնամերձողամասում և կից օժանդակ շինություններում, ապոյնի աճեցնում է կանը, պահում և օգտագործում է թմրամիջոց, ունի նաև զենք-զինամթերք։ Տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց, 48-ամյա տղամարդը խոստովանեց, որ ունի մարիխուանա, իսկ իրավապահների աչքից չվրիպեց ինքնաձիգի նմանվող առարկան։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, հայտնաբերվեցին մարիխուանայի նմանվող 9.83 գրամ զանգված, նաև ինքնաձիգ ինչի վերաբերյալ տղամարդը հայտնեց, որ այն բերել է Լեռնային Ղարաբաղից։ Հաջորդ տեղեկությունը վաղարշապատի քրեական հետախույզները ստացան փետրվարի 2-ին, այս անգամ Մրգաստան գյուղի 40-ամյա մի բնակչի վերաբերյալ։ Ստուգացի ժամանակ տեղեկությունը հաստատվեց նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում, մրգաստանցին ներկայացրել է 300 գրամ մարիխուանայի նմանվող զանգված։ Երկու դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ներքին գործերի նախարարության ներքին անվտանգության և հակակոռուպցիոն վարչության իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումներով և ծառայողական քննությամբ պարզվել է, որ ոստիկանության գլխավոր խմբի պաշտոն զբաղեցնող անձը իր ղեկավարած ստորաբաժանման ծառայողական մեքենաներն այս տարվա հունվարին շահագործելու համար դեկտեմբերի 28-ին ավտոտնտեսությունից ստացել է 8000 լիտր բենզինի կտրոններ, որոնք սակայն հունվարի 9-ի դրությամբ նրա մոտ արդեն առկա չէին։ Նա պարզաբանել է, թե իբր կտրոնները պարտքի դիմաց վերադարձրել է Երևանի տարբեր բենզակայաններին, ինչը
սակայն հերկվել է ծառայողական քննությամբ։ Այսպիսով պաշտոնատար անձը օգտագործելով իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունը հափշտակել է իր տնօրինմանը հանձնած բենզինը։ Փաստաթղթերն ուղարկվել են գլխավոր դատախազություն հետագա ընթացքը որոշելու համար։ Ներքին գործերի նախարարության ստորաբաժանումների ինքնամաքրման գործընթացը շարունակվում է։ Հունվարի 31-ին ժամը 19:25-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգահարել է Չմիասնի մի բնակիչ։ Նա հայտնում էր, թե անհայտ անձը, որին ինքը ճանաչում է, բայց անունը չգիտի, իրեն դանակահարել է։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց նշված հասցե։ Քիչ անց հաղորդում ստացվեց նաև հիվանդանոցից։ Տղամարդն արդեն ընդունվել էր բուժօգնության կտրածած բազմակի վերքերով։ Վաղարշապատի քրեական հետախույզների միջոցառումներով բավական արագ բարձվեցին դեպքի բոլոր հանգամանքները։ Նախնական տվյալների տուժած տղամարդը գնացել է Շաումյան փողոցում գտնվող ընկերոջ տուն, որտեղ կազմակերպել էին կերուխում։ Այդ ընթացքում էլ վեճ էր ծագել 54-ամյա տղամարդու և 40-ամյա տանտիրուհու միջև։ Նախ տղամարդը գարեջրի շշով հարվածել է կնոջ գլխին, ինչից հետո վերցնելով սեղանին դրված խոհանոցային դանակը, տանտիրուհին հարվածներ է հասցրել տղամարդուն։ Վաղաշապատի բաժնում կինը խոստովանել է արարքը, դեպքի վայրում հայտնաբերվել է հանցագործյան գործիք դանակը։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղաշապատի քնչական բաժին, վեճի պատճառն ու դեպքի մյուս հանգամանքները պարզվում են։ Հունվարի 29-ից փետրվարի 5-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4794 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 207 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենա վարող 159, առանց վարորդական իրավունքի վկայականի 256 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 59, չհամրակապված վարելու 253, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 225, վարելիս հեռախոսից օգտվելու 153, հետիոտնին որ սահմանված վայրով անցնելու 583 և 1948 այլ իրավախախտումներ, 116 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 179 տեխնիկական զննություն չանցած, 254-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 307-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 67 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 13882 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 214 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 198, առանց վարորդական իրավունքի վկայականի 767 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 91, չհամրակապված վարելու 2534, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 204, վարելիս հեռախոսից օգտվելու 411, հետիոտնին որ սահմանված վայրով անցնելու 116, արագության գերազանցման 1140 և 3915 այլ իրավախախտումներ, 384 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1682-ը տեխնիկական զննություն չանցած, 1227-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 22-ը բեռնատարներ, 450-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժինները տարվել 71 անձ։ Արմավիրի բաժնի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Արմավիր քաղաքի Նալբանդյան փողոցի բնակիչ 63-ամյա մի տղամարդ տնամեր ցողամասում աճեցնում է կանեպ, իսկ տանն ու օժանդակ շինություններում ապօրինի պահում է թմրանյութ։ Արմավիրի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ, տեղեկությունը ստուգվեց ու հաստատվեց։ Հունվարի 22-ին կատարված զննությամբ տան նկուղում դրված ճամպրուկում հայտնաբերվեց մոտ 35 գրամ կանեպանման զանգված։ Տանտերը հաստատեց, որ կանեպն ինքն է աճեցրել, թմրանյութն էլ պատրաստել է անձամբ օգտագործելու համար։ Արմավիրի համայնքային ոստիկանների օպերատիվ տեղեկությունն իրացվեց հունվարի 29-ին։ Ստուգման նպատակով իրավապահները մեկնեցին Նորապատ գյուղ։ Տանտերը այցելուներին հրավիրեց տուն և ցույց տվեց տարբեր տեղերում դրված կանեփանման զանգվածներ։ Տունը վերցվեց հսկողության տակ, նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարված զննությամբ հացատանը հայտնաբերվեց 144 գրամ կանեփանման զանգված, նաև ապակե 2 գլանակ։ Այս դեպքում էլ ըստ տանտիրոջ կանեփն ինքն է աճեցրել ու պատրաստել թմրամիջոց իր համար։ Նմանատիպ մեկ այլ տեղեկություն պարզելու համար Արմավիրի քրեական հետախույզները մեկնեցին Արմավիր քաղաքի Թամանյան փողոց։ Նախաձեռնվեց քրեական վարույթ, տեղեկությունը, որ տանտերը պահում է թմրամիջոցներ, հաստատվեց։ Զննությամբ խորդանոցում, ավտոտնակում և ննջարանում հայտնաբերվեցին կանեփանման զանգվածներ։ 49-ամյա տանտերը նույնպես ընդունեց, որ կանեպն ինքն է աճեցրել և թմրանյութը պատրաստել է անձամբ օգտագործելու համար։ 3 դեպքով էլ հանգամանքները պարզվում են։
Հունվարի 39-ին Արմավիդի մարզի գումարտակի պարեկները Մուսալեր գյուղում ծառայություն իրականացնելիս ստուգման նպատակով կանգնեցրել են 29-ամյա երիտասարդի վարած Մերսեդեսը։ Ստուգման ընթացքում վարորդը 27 և 29 տարեկան երկու ուղևորները դրսևորել են կասկածելի վարքագից։ Պարեկները երիտասարդներին ապոյնիթ հմնանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել ու տեղափոխել են ոստիկանության վաղարշապատի բաժին։ Խուզարկությամբ 27-ամյա ուղևորի մոտ հայտնաբերվել են մարիխուանայով փաթեթ և կաթուցիչ։ Հաջորդ դեպքը գրանցվել է հունվարի 31-ին, Էջմիածին քաղաք ծառայություն իրականացնելիս Արմավիրի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են BMW մագնիշիմի մեքենա, որի 29-ամյա վարորդը դրսևորել է կասկածելի վարքագիծ։ Պարեկները մեքենայի սրայի ակնհայտ տեսանելի մասում կաթուցիչներ են նկատել։ Երիտասարդն ապոյնիթ հմնանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանա։ Նույն օրը պարեկները Արշալույս գյուղում ծառայություն իրականացնելիս ստուգել են 19-ամյա երիտասարդի ՎԱԶ 2121 մագնիշի մեքենան, որի ընթացքում վարորդը և 21, 23, 25 տարեկան երեք ուղևորները դրսևորել են կասկածելի վարքագիծ, իսկ 21-ամյա ուղևորն իր մոտից նաև կաթուցիչ ու փաթեթ են ետել։ Երիտասարդները ձերբակալվել և ներկայացվել են ոստիկանության վաղարշապատի բաժին։ Մեքենաները տեղափոխվել են ոստիկանության վաղարշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Երեք դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ստացած օպերատիվ տեղեկությունն իրացնելիս Տավուշի ոստիկանները հունվարի 31-ին պարզեցին, որ Արծվաբերդ գյուղի 36-ամյա մի բնակիչ տան ապոյնի պահում է մարիխուանա։ Ըստ տեղեկության անցած տարվա հոկտեմբերին տղամարդը կանեփեր հավաքել ծիլիծով կոչվող հանդամասում վայրի աճած թփերից, պատրաստել թմրանյութ և պայել անձնական օգտագործման համար։ Նախաձեռնվեց քրեական վարույթ և փետրվարի 1-ին դատարանի որոշմամբ կատարվեց խուզարկություն։ Տանտանիքում հայտնաբերվեց 18 գրամ կշռող դեղնականաչավուն զանգվածով թղթեփաթեթ, ավելի քան 8 գրամ նույն զանգվածով մի փաթեթ ներկայացրել են տանտերերը։ 36-ամյա տղամարդը ձերբակալվել ու տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, հանգամանքները պարզվում են։ Ապօրինի ծառայությունների դեմ պայքարը հետևողականորեն շարունակվում է։ Հերթական արդյունքը հունվարի 27-ին գրանցել են ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ծառայողները։ Նրանք նորապատ գյուղում ստուգել են կոճղերով բարձված մի բեռնատար։ Բեռնատարը բարձված էր 5 խորանարդ մետր հաճարենու կոճղերով, մինչդեռ վարորդը համապատասխան փաստաթուղթ է ներկայացրել միայն 4 խորանարդ մետր փայտանյութի վերաբերյալ։ Նա հայտնել է, որ փայտանյութը Սև քարի անտարտընտեսությունից տեղափոխում էր Արմավիր։ Բեռնատարը տեղափոխվել է ոստիկանության Արմավիրի բաժնի պահպանվող հատուկ տարածք, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։